Բարի օր, Նարինե ջան։ Բարի օր։ Շնորհակալ եմ իմ հավերքը ընդունելու եւ գալու մեր հաղորդում մասնակցելու։ Ես էլ շնորհակալ եմ, որ ինձ եք ընտրել, որովհետեւ իսկապես պատիվ է։ Չէ, գիտեք, ես թվում է մենք բոլորս մեր մեջ պիտի շատ բան փոխենք եւ հասկանանք, որ կնոջ դերը մեր հասարակության մեջ եւ մշակույթը մեր հասարակության մեջ շատ կարևոր դեր են խաղում եւ դա ոչ թե կենացներ են, որ պիտի ասենք ամեն անգամ, երբ որ սեղանի շուրջ նստում ենք, այլ իսկապես, եթե մենք խորքային փոխությունների մասին ենք խոսում, եթե մենք խոսում ենք խորքային արժեքների եւ խնդիրների, ուրեմն արժե որ մենք կարողացանք լուծումները գտնելու փորձը առանց մշակույթի դառնալին, առանց մարդու, որը իսկապես հասկանում է կարևորությունը մշակույթի եւ այն ներքին մեջ ունի այն բլանկին, որ չի դու տալիս այն ինչներին, ինչ որ մակարդակից ավելի ցածր, շատ կարևոր է եւ որպես մարդ, որը ընտանիքում շատ մարդիկ, շատերը մեր ընտանիքի անդամներ արվեստագետներ են, ճարտարապետներ են, ես եւ միակն եմ, որ գնացել եմ ուրիշ ճանապարհով, ցավոք սրտի, որովհետեւ տաղանդ չեմ ունեցել։ Ցավոք սրտի։ Իհարկե, եթե ես տաղանդ ունենայի, ես կդառնայի իմ որպես ճարտարապետ կամ իմ քրոջս պես Մարինե Ալեսի պես եկեք գրեի կամ բանաստեղծություններ, իհարկե դա արվեստ է, դա բարձր մակարդակի բաներ են, որ մարդիկ ուղղակի չեն հասկանում։ Բայց հետ գալով, ես ուզում եմ սկսել մեր հանդիպումը մի հատ ուրիշ կարևոր թեմայից, որ ինձ թվում է շատ կարևոր այսօրվա օրում, դա 1988 թվականին արդեն անցել է 24 տարի, ինչ հարագա ժամանակ անցնում, ձեր ընտանիքը որոշեց, որ դուք տեղափոխում եք Արցախ, եւ դուք գնացիք հետ ձեր հայրենիքը ծնողներից էին, բայց ի վերջո դա դժվար որոշում է, որովհետեւ Երևան քաղաք, Հայաստան, գնալ Արցախ այն ժամանակ անհասկանալի իրավիճակ, ինչ անելու, պատերազմը ճգնաժամը գալիս էր։ Կարեք մեկ խոսքով պատմեք ինձ, դեպի համար որպես երիտասարդ եւ երիտասարդ, դուք իհարկե բարձրաձեւ որոշումը չէր ընդունում, այն որոշումն է, բայց ընտանիքի զգացողությունը, որովհետեւ դա էքզիստենցիալ որոշում է, որ դուք պետք է ալնեք այնտեղ, որտեղ ձեր հայրենիքն է։ Ինչն է պատճառը, ինձ ո՞նց է եղել, ինձ շատ կարևոր ինձ համար դեպքը, որ ինձ ուզում եմ ավելի ուշադիր եւ ավելի խորքային քիչ խոսանք, որտեղ ինձ թվում է շատ հարցերից մեկն է, որ գայց այսօր մեր առջև նույն խնդիրը։ Հա, շատ կարևոր հարց եք տալիս, ես փոքր էի, հիմա փորձեմ ավելի այսպես լայնացնել այդ պահը ավելի։ Հիշում եմ, դե որ մայրիկն ու հայրիկը անընդհատ այդ միտինգների էին մասնակցում, մենք հենց հրապարակի մեր պատշգամբ նայում էր հրապարակին, ու այդտեղ շատ-շատ մարդիկ էին հավաքվում։ Ես այդ միասնականությունն եմ հիշում հայ ժողովրդի, հիշում եմ, որ դա այսպես մի զարթոնք էր, արտնացած ժողովուրդ էր, ու մենք այո շատ լավ ենք ապրում, Հրազդան քաղաքում ենք ապրում, եւ հայրս ու մայրս իրենք հենց Արցախից են արմատներով, ավելին պապիկս 4 գյուղի նախագահ էր եւ հենց նորագյուղ գյուղը հենց ինքն էր հիմնել, որ շատ դժվար էր սովետական միության ժամանակ հարթավայրը չէր տրվում հայերին, բայց պապիկս կարողացել էր գյուղը սարից իջեցնել հարթավայր, դա էլ որ ասում են ինչ ներվատ, ինչ ներ դժվար Արցախում, իրական մայո հայերին անդադ դուրս էին մղում ինչ որ ձևով, եթե տեսնեք մեր գյուղերը ամբողջ ասեն ժայռերի վրա են, հազիվ այսպես, եւ այդպիսի մի գյուղ էր հիմնել պապիկս, հետո մենք տեղափոխվել ենք, ես տեսել եմ եղել եմ դիում, եւ բարձրացել եմ վերև, այն 5 գյուղներ են, 5 գյուղներ եք տեսել, դպրոցը առաջվա ակումբուկը, դպրոցը որ բան, այ որ մենք տեղափոխվեցինք, մենք նորագյուղ ենք գնացել, եւ ճիշտն ասած ես միայն ուրախությունն եմ հիշում, որ մենք գնում ենք Արցախ, իհարկե ես շատ էի ուզում ֆրանսերեն սովորել, որ արդեն որ գնացինք Արցախ չէի կարող, ես գնում էի բալետի դաշնամուրի, որ մեր գյուղում չկար արդեն այդ ամենը, ուզում եմ ասեմ, պարզ է, որ դու գնում ես, ինչ որ զողություններ էլ կան, որ ես իմ մանկական զողություններն եմ ասում, բայց մայրիկս ուսուցչուհի դարձավ, ինքը աշխատում էր Հրազդան Մաշում, իսկ այնտեղ արդեն մաթեմատիկայի ուսուցչուհի էր, բայց շատ ոգևորված էինք, այսինքն որ գնացինք, այդ գյուղում մեզ հողատարածք տրվեց եւ հայրիկս 3 հարկանի տուն կառուցեց, այսինքն 2 հարկանի եւ մանսարդ բիլիարդի համար տեղ, այսինքն շատ-շատ ոգևորությունը շատ մեծ էր, եւ բացարձակ չկար, որ մենք եկել ենք, որովհետեւ այ պիտի սա անել, այլ որովհետեւ շատ ոգևորված էինք։ Եթե թույլ տաք մի հատ ծանր հարց պիտի ասեմ։ Ինչն է
տարբերությունը, որ այսօր, երբ որ Արցախը նույն ձևի գտնվում է շատ լուրջ ճգնաժամում եւ իսկապես մենք որոշ շատ անհանգիստ են եւ մարդիկ դուս են գալիս ցույցերի, այստեղ մարդիկ դուս են գալիս տարբեր ուրիշ երկրներում ցույցերի, բայց այդ հոսքը, որ մենք պետք է գնանք Արցախում ապրենք, պաշտպանենք եւ զարգացնենք, չկա։ Ինչն է տարբերությունը այն ժամանակվա ձեր ընտանիքի որոշման հարմտնորդը, թե ինչն է խանգարում այսօր նույն ձևի հասկանալ, որ Արցախի հարցը, որը կայնած է արցախցիների առջև, դա մենակ իրանց հարցը չէ, այլ այն մարդկանց, որոնք ապրում են Արցախից դուրս։ Ձեր կարծիքով, որպես մարդու, որը դա մի անգամ արել է, ինչն է խանգարում մեզ դա հասկանալ։ Հա, շատ կարևոր հարց եք տալիս։ Չգիտեմ, երևի ինչ ինձ է դա իհարկե վերաբերում այս պահի դրությամբ, իհարկե եթե դա միասնական բոլորս այսպես որոշում կայացնեինք, ինչպես այն ժամանակ էր, դա շատ մեծ քայլ կլիներ եւ իսկապես լուծում կլիներ ինչ որ չափով, բայց հիմա չգիտեմ, գուցե այդ հարցը չեմ էլ տվել ինձ, գուցե ինձ որ դու գործեք, որ դու պիտի մաձեր տարիքում արդեն ոչ թե ձեր ծնողներ, ինչ կանեք, ինչ կներ պատճառը, որ դուք ասեք ես հասկանում եմ, ես պիտի գնամ եւ թատրոնը եւ բանը անեմ այնտեղ, ոչ թե այստեղ։ Ինչու բանկա։ Չէ, սահմանափակում չկա, կա ուղղակի այստեղ պատասխանատվություններ եւ պարտավորություններ, որ մտածում ես անել, բայց միևնույն է, եթե ասենք պետք լինի գնալ Արցախում եւ թատրոնում լինել եւ չգիտեմ ինչ, դա անպայման պիտի անել։ Ես հա, այդ ես պարտավոր եմ անել, նկատի ունեմ, դա նույնիսկ չի քննարկվում։ Բայց եթե գանք անձից դեպի ընդհանուր հասարակություն, ինչն է պատճառը, որ մենք բոլորս գույն անտարբերություն, դա այս վերջին երկու տարի մեջ մենք արանք շատ բաներ խոսենք տարբեր խնդիրների մասին, բայց ի վերջո մենք զգացում ենք, որ հասարակության մեջ մեծ անտարբերություն կա։ Ինչ որ մի հատ քնած վիճակ կա, ես էլ չեմ հասկանում, երևի ընդհանրապես ինչ տեղի ունենում, երևի աստծո կամքը կա այդ ամենի մեջ, նկատի ունեմ, երբ մենակ դուրս ես գալիս ու գոռում ես, հարց չես լուծում, բայց ինձ թվում է, որ պահը մոտենում է, անկեղծ, որովհետև արդեն սենց կամաց-կամաց տեսնում, եթե միջև էտ ասմենք, լավ, այս հրաշք կլինի, չէ, աղավնուն բերձորը կմնան, չգիտեմ ինչի ենք սպասում, ինչ հրաշքի ենք սպասում, չեմ հասկանում, ուս այսքան քնած անդադ հետևել, թե ոնց ենք կորցնում, ես շատ-շատ ցավոտ թեմա է, եւ մտածում եմ ակնհայտ բաները տեսնում ենք ու չենք նկատում, ինչու է այդպես, եւ ուղակի գորգրալ, տանը պատերով խփվել, այսինքն սովորաբար տղամարդիկ առավել, չէ, այս ամեն ինչը ցավոտ են տանում եւ ուղակի փորձնում ես հանգստացնել, բայց հա, երևի, չգիտեմ, երևի առաջնորդները պիտի որոշում կայացնեն եւ ժողովուրդը գնա, չգիտեմ։ Համաձայն եմ, միած առաջնորդների մասին մենք խոսենք եւ ընկեր ունեմ, որ ասում է, ես հիմա հասկացել եմ, որ մենք հայերով ամենահավատացյալ ազգն ենք, որ մենք միշտ մենակ մեր հույսը աստծո վրա, մեր վրա չի, ուրիշի վրա չի, մենակ աստծո վրա։ Այդ կոմից հավատացյալը դառնում է ոչ թե լավ, այլ վատ, բայց ինքը իհարկե հումորով ասում, դա։ Բայց ես ունեմ միած գամ հետ առաջնորդների մասին, որտեվ մենք խոսում ենք շատ լուրջ իրավիճակ է ստեղծվել, որի մեջ մենք գտնում ենք արդեն երկար տարիներ, որ մի կողմից մենք ունենք հասարակություն, որի մեջ տրադիցիաներով տղամարդիկ մեծ դեր են խաղում եւ տղամարդկանց դոմինանտը պարզ է լինում։ Մյուս կողմից աշխարհն է փոխվում, ընդհանուր միջավայրն է փոխվում, իրականությունն է փոխվում, որտեղ մարդիկ տղամարդիկ ունեն աշխատանքի Ռուսաստան եւ ընտանիքներ մնում են, եւ մենք ունենք շատ քանակով ընտանիքներ, որտեղ կինը եւ տղամարդու եւ կնոջ դերն է։ Ուզում եմ դրամասին մի քիչ խոսանք։ Առաջնորդն է կին, դուք պատկերացնում եք, որտեղ երբ դուք հիմա ղեկավար եք, դուք ձեր պաշտոն եք գրում, որը եւ ի՞նչն է պատճառը, որ մենք առաջնորդներ չունենք ընդհանրապես Հայաստանում, շատ լուրջ խնդիր է մարդկանց, որոնք մարդիկ հավատում են, ոնց որ Սիլվա Կապուտիկյանին կամ ազգային առաջինին կամ կարանգնանք Սոսարքիսյանին, ուրիշ մարդկանց, որոնք ոչ թե եղել են հարուստ, ոչ թե եղել են ուժեղ, այլ ուղի եղել են մարդիկ, որոնք իսկապես հարգված են եղել, չգիտեմ, Պարուս Սևակ կամ նրանից առաջ Ավետիք Իսահակյան։ Ինչն է փոխվել մեր մոտ, որ մեր միջավայրում առաջնորդների պակասություն կա մի կոմից, մյուս կոմից էլ կանանց, կանայք առաջնորդները ավելի քիչ են, եւ ինձ թվում է խնդրից մեկն է, որ ես արձագանքում շատ անգամ, որ կինը դառնում է շատ կարևոր
մի մասը մեր հասարակության, որ թույլ չտա ինչ որ կատարվում է, գնա այնուղությամբ, որ դա գնում է եւ ինձ թվում է ձեր դեր ավելի է մեծանում, բայց ուզում եմ հարցնել դուք ո՞նց եք նայում այս ամեն ինչին, որպես անձ, որ արդեն ղեկավարում իր ինչ որ իրավության մեջ եւ տեսնում է այդ մոտեցումը դեպի առաջնորդների եւ ղեկավարների, դուք տեսել եք շատ բան ձեր կյանքում եւ շատ մարդկանց հանդիպել եք։ Ես ուզում եմ համեմատական տանել Հայաստանի եւ օրինակ Ռուսաստանի թատրոնների միջեւ, այսինքն ընդհանուր ժողովրդի մոտեցման։ Ես կարծում եմ, սա շատ ազգային յուրահատկություն է, առանձնահատկություն է, որ մենք շատ ղեկավար սիրող ազգ չենք, անկեղծ ասեմ։ Մենք չենք սիրում համախմբվել մեկի շուրջ, մենք ամեն մեկս անհատ ենք, դրանից է, որ այսքան պառակտում կա Հայաստանում։ Կարծում եմ, որ ի թվում է, թե բոլորիս նպատակը նույնն է, որ հայրենիք ունենանք, պահպանենք մեր պետականությունը, բայց ամեն մեկը այդ բանի սայլի են, որ խեցգետինը, այդ որ Կարապը, այո, ձգում են հիմա այդ վիճակն է։ Եվ ցավոք սրտի, միևնույնն է, չեն ձևավորվում այդ առաջնորդները, չեն ձևավորվում, որովհետև ժողովուրդն էլ մի քիչ ղեկավար սիրող չի։ Ես օրինակ հենց ռուսների մեջ, բայց եթե թույլ տաք դեմ ղեկավարը ու առաջնորդը միշտ չի համանում, մի քիչ տարբերություն չէ՞ այդ բարերի մեջ կա։ Մենք գիտենք, որ պատերազմի ժամանակ շատ առաջնորդներ առել են հետո ղեկավար, որտեղ առաջինյակ վերցնել են իր պատասխանությունը, ասել են ես պատասխանատու եմ, ես տերեմ, իմ արդի իրանց գողը միավորվել են, հետո նրանք դառնան ղեկավար կամ չեն դառնա ղեկավար։ Հա, դա ասում եմ, որ ոչ թե մենակ ղեկավարում այդ առաջնորդների մասն են մենք մի քիչ հասկանում եմ։ Ես անկեղծ ասած միշտ, որովհետև շատ սիրում եմ այդ, որ տղամարդը կնոջ գլխին է, այդ ինձ համար կինը միշտ պիտի կին մնա։ Ես դա շատ եմ կարևորում, որովհետև կնոջը բնությամբ տրված է, որ ինքը ընտանիքը, այն գլխավոր բջիջը, որը պետության բջիջն է, ընտանիքը ստեղծողն է, փայփայողն է, ինքը ներսի այդ մատերիալիստական, նյութական հարցերը լուծողն է, այդքան հասկացողն է, տղամարդուն է ավելի վեր մտածողությունը, եւ իզուր չի, որ դարեր շարունակ տղամարդունը, որովհետեւ այդպիսի ռասկլադում է, տենց նա, չէ՞, ուղեղի դասավորվածությունը, այդպես է տրված բնությամբ։ Տղամարդը պաշտպանել է, տղամարդը գնացել է որսի, բերել է, դերա կանգնել, այսինքն դա մեր բնությամբ արդեն մեր մեջ դրված է։ Եվ ես սիրում եմ, երբ կինը իր դերում է լինում, եւ ես սիրում եմ, երբ կինը կին է մնում, սիրում եմ, որ շատ ինձ անհանգստացնում է, որ տեսնում եմ այսօր շատ բան կանանց, որ դու որ նայում եմ, մտածում եմ, ես կին ինչ երեխա է դաստիարակելու վաղը, վաղը այս երեխեն ոչ տեղազիջելու ավտոբուս, որտեվ այդ մաման էլ չի զիջում այսօր, նույնիսկ խոսելու, դիմացինին լսելու մեջ չի զիջում։ Նկատի ունեմ այդ փոքր այդ կետերը, որոնք մենք չենք նկատում, ի վերջո ամենամեծ կորուստները նրանք են, որոնք չենք նկատում, հոգևոր կորուստները։ Այ դրանք են, որ մենք սկսում ենք կամաց-կամաց կորցնել, եւ գուցե այդ ապտակները ստանում ենք, որպեսզի մեզ թափ տանք։ Օրինակ ասում ենք, մենք հոգեվոր ազգ ենք, բայց ինչքանով ենք իսկապես հոգեվոր։ Այդ իսկապեսներն է պետք հարցնել, իսկապես կին լինել, իսկապես մամա լինել, իսկապես ընտրության մեջ ճիշտ ընտրություն կատարել։ Ոչ թե սևդո, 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 սևդո ամբողջովին նկարվել եւ դնել մայրը, ես այսպես, չէ, ուզում եմ ասեմ, դա ինքան սակրավենի բանը, դա տենց դարձնել, չգիտեմ, ինձ համար շատ է աղճատվել արժեհամակարգը, եւ գուցե նույնիսկ մենք լավ է, որ այդ ապտակ ուտում ենք, որ ուշքի գանք, որովհետեւ ազգեր կան, ես տեսնում եմ ապտակ չեն ուտում, ես մտածում եմ դրանք սենց քամին գալա տանի դրանց։ Մենք ցտքի են փուճուր ձկների վտարի նման, ոնց է, որ անընդհատ սովորում է։ Համանձայն է, բայց մյուս կողմից գիտեք, ես հիշում եմ իմ մեծ մայրս 87 տարեկան, ինքը 16 տարեկան դարավ մայր, 35 տարեկան տատիկ, 53 տարի ծոր տնվեց, շատ հանգիստ ու շատ զուսպ կիներ, շատ Բանազուր գյուղից, ինքը երբ որ խոսում է, բոլորը իր տղեն մեծ պաշտոններ, իմ պապը, տատուս ախպերը, եւ այդ կնոջ զուսպությունը եւ կնոջ ոչ թե դառնալ ղեկավար, այլ կնոջ այդ ունակությունը պահելու այդ միջավայրը ճիշտ շատ կարևոր է։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ մարդիկ, տղամարդիկ թույլ են տալիս իրենց, օրինակ հասարակության մեջ, հերոստատությամբ եւ որ չպակա ուշունցներ տան։ Ինչու ինձ թվում է դառել է իրավիճակ, որ անընդունելի է համար որպես տղամարդու, որ դա իմ համար, որ ես 7000 դեի 17-15, դա աննայեր մտածել, որ տենց կարելի է թույլ տալ որպես տղամարդ դու քեզ պահես, բայց դա ընդհանրում է նորմալ։ Եվ եթե մենք ասում ենք կնոջ ավելի ակտիվ առաջնորդության մասնակցություն, դա ոչ թե ղեկավար դառնալ, այլ
դա չի կարելի, դա չի ընդունված, եթե դու տղամարդ ես, դու հարգելի չես, համար ինձ թվում է այդ հարցերից մեկն է, որ ոչ թե կինը փոխարինի տղամարդուն ղեկավար, բայց կնոջ դերը որպես առաջնորդ են, ինչ կարելի է, ինչ չի կարելի, որովհետև երեխաները մեծանում են, տեսնում են ինչ որ դու կանում ես։ Ես միջավայրը որ մենք ապրում ենք, ինձ թվում է անընդունելի է, չէ՞, ինչ որ մշակույթի հարցն է, այդ նույն մայիսում գամ այդ ձերը արդեն մասնակցության, այն ինչ որ կատարվում է սերիալներում, այն ինչ որ կատարվում է ընդհանուր մշակույթի մեջ փոփոխությունները, եւ հասարակության մեջ է միանգամից զգացվում, չէ՞, ինչ լեզվով են խոսում, ոնց են մարդկանց իրենց նկատմամբ մեծի ու փոքրի հարգանք, ամեն ինչ կորել է։ Ես այդ անկախության այս 30 տարիների ընթացքում դեգրադացիան շատ ակնհայտ տեսա։ Իհարկե մենք երիտասարդ ենք, ընդհանրապես չենք հասկանում, արդեն անկախ Հայաստանում ենք, եւ երբ Սոսարքսյանը ահավոր ջղայնան մեր այդ սերիալների վրա, որ ասում էր ձեր տանը պապատ է տենց անում, որ դու այդպես ես խաղում կամ ինչ-որ բան, ես միակ բանը, որ կարող էի անել, չէի մասնակցում այդ սերիալներում, բայց վերջին հաշվով դա լուծում չէր չմասնակցելը, որովհետև միևնույն է, դա քո ոլորտն է եւ քո ոլորտը փչացրեց մի ամբողջ ժողովուրդ։ Այդ պետք էր ընդհանրապես այսպես կանգնեինք եւ թույլ չտայինք, որ այդ նոխ կալիբաները տեղի ունենային, որովհետև տեսնում ենք, որ անգամ Թուրքիայի սերիալները ինչ պետականա մետ բան, չէ՞, մեջը քաղաքականություն է դրված։ Իսկ մեզ մոտ ուղակի զբաղում ենք արևածաղկի պես, զբաղեցնեն, հիմարեցնեն մարդկանց, տանը նստած, որպեսզի ինչ, որպեսզի այսօր դեգրադացված հասարակություն լինի, որպեսզի կին տղամարդ չհասկանան, տղամարդիկ հանգիստ հայհոյում են, կանայք պատասխան գեղեցիկ կերպով շարունակում են հայհոյել, դա արդեն ճիշտ հասարակություն չի։ Չգիտեմ, դրա համար ո՞նց ենք պայքարում դրա դեմ։ Հիմա ճիշտ ասած, ես որ ընդհանրապես մի շատ լիբերալ եմ, շատ դեմոկրատ, շատ հանգիստ եմ, շատ վատ բաներ եմ ասում սերիալների մասին, չեմ մասնակցում, հա, բայց հիմա օրինակ փորձում են ավելի լավ բան ստեղծել, բայց սա պիտի պետական ծրագիր դառնա։ Ես ամեն ինչը հիմքից է պետք լուծել։ Ես օրինակ որպես իմ, ասենք, հիմա պարտականությունը համազգային թատրոնի գեղարվեստական ղեկավարն է։ Բացի նրանից, որ ես աշխատում եմ բարձրաճաշակ ներկայացումներ անել, ինչքան ճաշակս ներում է, գումարած ես մտածում եմ, որ պիտի հաղթող հերոսների մասին պատմել անընդհատ։ Մեր գրականությունը շատ լիքնա զոհերով։ Անընդհատ մենք մեզ ասոցիացնում ենք զոհերի հետ։ Մենք սիրում ենք զոհ լինել։ Մենք սիրում ենք զոհ լինել։ Ցավոք սրտի։ Հա, որտեվ, բայց գիտեք, երբ ուրիշ ազգերի պատմություններ էլ կարդում ես, ես օրինակ հիմա Իռլանդիայում եմ խաղում, մի ներկայացման մեջ, սկսեցի կարդալ իռլանդական պատմությունը, ահավոր էր։ Ես ասացի, մերը ոնց որ ավելի լավ էր։ Որ սովից միլիոններ են մահացել։ Միլիոններ մահացել են։ Սովից։ Բայց իրենք հիմա Իռլանդիա են դարձել։ Այ այդ նախ պիտի համբերություն ունենալ։ Եվ ես ուզում եմ այ այդ հերոսների մասին պատմել, ով համբերությամբ հաղթել, ով սիրով հաղթում, ով բարությամբ հաղթում, եւ իսկ պես որ հանդիսատեսը մտնի ու մտածի, որ կարող է անել, որտեվ հիմա ես շատ եմ զայրանում, որ տեսնում եմ գրում են, հա դե պրծավ Հայաստանը, պրծավ, այդ արդեն ինչ մտածում ես, դա էլ դառնում ես, այդ ու չեն հոգնում, գիտեք, մտածում եմ, այս մարդը այս կոմենտը գրելու փոխարեն ավելի լավ է գնալ գործ աներ։ Ուղղակի գիտեք ինչ նայտակիր, մի կոմիտ իրանք այդպես բան գրում են, բայց վախում են դրա մասին քննարկում կազմակերպել, վախում են, օրինակ ես որ ասում եմ, եթե մենք պետք է հասկանանք մեր վտանգները, որ դրա մեջ են պայքարել, որ դու հասկանում ես քո վտանգը։ Եվ մարդիկ դա դրով խառնում են, դարձում են դրա ուժը, ասում են, դա երևում է, որ մարդկանց մոտ վախ կա իրականությունից փախնելու, այդ միֆերի մեջ ապրելու։ Դրա համար իհարկե անկախ Հայաստանը պահանջում է մեզ այս բոլորից շատ կարող է մեկ-մեկ ցավալի քայլեր կամ ինչ-որ բանից մեկը մենք հրաժարվենք մեր անձնական զարգացման կամ անձնական լավ կյանքից փոխելով, եւ մարդիկ չեն հասկանում, որ դա դրանով է որոշվում, ոչ թե մենակ ցանցերում գրելով կամ կենաց ասելով։ Այդ պաթոսն էլ, ընդհանրապես ամեն ինչի հանդեպ պաթետիկ արտահայտումները իրականությունը չտեսնելու մի հատ մեծ խնդրեմ է ստեղծում, որովհետև մենք ամեն ինչը խաղավնոն բան, ասես, ու ոչինչ չի կատարվում, մենակ պաթոսն է։ Այդ է, որ պիտի այդ պաթոսից ազատվել, պիտի իրար սիրելը սովորել, իրար կարչել, իրարից օգտվել։ Մենք ունենք իրավիճակ, որ ցերկամիջուն պլոզմից հետո շատ դժվար է եղել մշակույթ պահպանել, եւ շատ քիչ լավ կինոնակարներ են նկարվել, եւ ես գիտեմ դուք մասնակցել, ես տեսել եմ ձեր Կյանքու կրիվը, Մհեր Մկրտչյանի, Եվան չեմ տեսել, բայց քուրսա տեսել, գիտեմ, որ հետաքրքիր շատ նկարներ են, որոնք հազվագյուտ են, ցավոք սրտի շատ չեն
այդպես մենք ունենք շատ կինոնկարներ, որոնք իսկապես փոխում են այդ եւ ի՞նչն է պատճառը բացի ֆինանսներից, ինչ ուրիշ պատճառ կա, թե մենակ ֆինանսներն են որ խանգարեն, որ մենք այդպես մշակութային պահպանենք մեր մոտեցումը եւ այդ կալիբրը չիջացնենք։ Մենակ միշտ եղել է պապսան, միշտ եղել է ինչ-որ սիրի, տենց չի որ ինչ-որ մենք, բայց դոմինանտ չի եղել, չէ՞, տենց չի եղել, որ ինքն է մենակ եղել, ու միշտ եղել է, այդ ու եղել է կինոնայր էին գնում, որ ուզում էր նայել իսկապես լավ կինո, կամ որ ուզում էր գնալ հնդկական կինոնայր, գնում էր հայերենի կինոթատրոնը, դա մենք որոշ գիտենք, հիմա ամեն մակրը, իա ճաշակ ունի, դա ոչ մի վատ բան չկա, բայց ինչն է եղել պատճառը, որ մենք այս երուսդավեն չկարողացանք պահպանենք եւ գոնե ինչ-որ ձևով ունենանք այն մի քանի ճիշտ նկարները եւ ճիշտ մշակութային ընդհանուր ինչ-որ միջոցառումները, որոնք պահպանեն բանը, ոչ թե մենակ լիներ այն ինչ-որ կփորձեմ հակադարձել, որովհետեւ կարծում եմ ստեղծել ենք եւ օրինակ երբ կամին հանդարտվի հայ-ֆրանսիական ֆիլմը, որ հենց Ստեփանակերտի օթանավակայանի մասին է եւ շատ գեղեցիկ ֆիլմ է, եւ Անանահի Դապադի Պարսկա հայկական ֆիլմը, որը շատ դժվար էր նկարանել, որտեւ Ադրբեջանը թույլ չէր տալիս, որ կամերաները մտնեն Արցախ, եւ մեծ շատ մեծ խնդիրներ էր ստեղծել, եւ այդ ֆիլմը, որ պիտի նկարվեր ամիս ու կեսում, մենք 3 ամիս նկարեցինք, որովհետև չէինք կարողանում, բայց մենք իսկապես այդ ֆիլմերը, երկար վերադարձ, իմ խաչը, շատ ֆիլմեր են նկարվել, ուրիշ բան, որոնք արժեք են դարձել կյանք ու կռիվը եւ այն եւ այլն, բայց ֆիլմեր անընդհատ են ստեղծվել եւ ես երևի ինչքան ֆիլմ նկարվել եմ, համարյա մեծ մասը Արցախի մասին էր եւ Արցախում էր, եւ մենք նկարել ենք Շուշիում, Քարինտակում, ու իսկապես այդ ֆիլմերը փաստեն, որ մենք արվեստ ենք ստեղծել այդ հողում, եւ մենք կարողանում ենք դա անել։ Հա, ուղղակի աղքատ երկիր ենք եւ չգիտեմ ինչու ենք փոխանակ այդ հարցը լուծենք անընդհատ, նվնվում ենք դրա վրա։ Չգիտեմ, բայց այն, որ եթե հնարավորությունը կար, դա արվում էր եւ արվում էր, իսկապես շատ, ես շատ սիրում եմ այդ ֆիլմերը, կարծում եմ, որ ֆիլմեր կան, որ պաթետիկ են շատ, իհարկե, ասենք բացարձակ, ասենք արցախցին էլ մի քիչ սենց բան մարդ այն, որ ասում է, «Էս ինչ պենը նկարալ, սոտալող, յանի սակրեվատի»։ Բայց մյուս կոմից իսկապես այդ եւ նկարվել են, եւ մենք բոլորս չենք տեսել, բայց այդ հարցը ճարդուժա դիստրիբյուցիա է, չէ՞, ոնց են այդ մարդիկ այդ նույն նկարները ինչքան աճախ են ցույց տալիս հերոսներում, ոնց կարելի է գնալ կինոթատրոն նայել, եւ դա խնդիր է։ Կներեք ընդհատում։ Չէ։ Հա, դե հիմա Ջիվան Ավետիսյանը քանի ֆիլմ նկարեց, ու հենց երեք լապշիններ կիսվում, որ օգնեք, որ մարդը ֆիլմը նկարի Արցախի մասին, եւ եւս Արցախի մասին ինչ-որ ֆիլմ մեծ մրցանակ էր ստացել, եւ ավելին, ուրեմն երբ կամին հանդարտվի, որը կանում էր ֆիլմը, այդ պիտի Տաջիկստանում ցուցադրվեր, եւ գրված էր, որ Արմյանսկի սեպարատիստ, ոչ իմ սնալի ֆիլմը, ու հանել են ֆիլմը, եւ շատ գրեհիկ էր ձևակերպումը, շատ, ու հետո տակնել հենց ժողովուրդը իրենց գրում էր «Да здравствует Туран», «Да здравствует», то есть вообще этот народ уже надоел свои, в общем, баны самый противный народ в мире, բայց մենք հիմա գիտեք, սենց ոնց է, պետությունն էլ է մարդու նման է, մենք հիմա հիվանդ ենք։ Ճիշտ բան եք ասում, մենք հիվանդ ենք։ Պատիվանության ժամանակ կամ դու օգնություն ես տանում, բժիշկը գալիս է քեզ, կողքիներից դեղ են տալիս կամ ինչ-որ ձևով ջուր են տալիս, կամ եթե ասում են ծառեր, դա նշանակում է, որ դու հիվանդություն չես ընդունում, այդ հիվանդությունը ասում ես, ես հիվանդ չեմ, ժամի ոնց լավ է, եւ մարդիկ չեն ասում, որ դու իսկապես ուզում ես բուժվես, որտեղ մի քննից մեկն է ամենակարևորը, թե մարդը մեջը ուզում է բուժվի, թե ինքը չուզում ոչ մի բան անի, որ բժշկը։ Դե ուրեմն մենք առաջին հերթին պիտի ընդունենք, որ հիվանդ ենք, պիտի դիագնոզը մեր տանք, այս պաթոսից ազատվենք եւ տեսնենք մեզ ռեալ, մեր իրավիճակը, եւ փոխանակ ինքնախարազանումով զբաղվելու, դե մենք էլ արժանի չենք պետության, չգիտեմ, այդ ամեն ինչի փոխարեն փորձնել իսկապես ստեղծարար, չէ, արար սազիդայուշի հայրը ոնց է, անդադ մենք մեզ ոգի կանգնեցնենք, հա։ Հա, ստեղծենք, մենք մեզ նորից ստեղծենք, բայց ստեղծենք ճիշտ, իսկապես, իսկական հոգևոր, իսկական մեզ։ Լավ ընկեր ունեմ, Կարեն Գևորքյան, որը նկարել է դոկումենտալ նկարը 22 տարի մեջ, որի մեջ ինքը հարցադրեց, ով է հայը, և մարդիկ տարբեր պատասխաններ են տալիս, Արցախում ինքը դա արել,
Եվ հետաքրքիր պատասխաններ են եւ Սոսարքիսյանն է պատասխանում եւ հասարակ մարդիկ են պատասխանում։ Ինչ-որ դուր եկավ մի հատ մարդու պատասխանը, ասում է մենք հայը, այս մի ազգ է, որի մեջ շատ քաշնազարներ կան, շատ քիչ Դավիթ Սասունցիներ կան։ Ձեր կարծիքով հայ ով է։ Ձեր համար հայ ով է։ Շատ հակասական է, բայց շատ հակասական կերպար է հայը, որովհետև կարող է արյունով գրիվ տալ, հետո հեշտ տալ, կարող է ասել, որ մենք միասնական ենք, բայց հենց իր հարևանին չընդունի, նրան անվանի արցախցի են, մեկին անվանի գյումրեցի ու տենց անընդհատ ինքը իր մեջ պառակտի, սիրում է, որ ինքը զոհ լինի, բայց այդ ամենի հետ մեկտեղ ինձ թվում է շատ սիրուն բան կա այս ազգի մեջ, որ եթե այսքան դարեր շարունակ պահպանվելա, ուրեմն արժանին մի հատ սերմ կա իր մեջ, որ այդ պիտի պահպանվի շարունակ, այ այդ պիտի գտնենք ու այդ սենց աճացնենք, սենց մեծացնենք, էլի, տենց եմ զգում, որտև եթե պահպանվել ենք այսքան դարերի վեր, ուրեմն լավն ենք, ուրեմն արժանի ենք, որ լինենք։ Համաձայն եմ 100%։ Եվ ինձ թվում առանց սերի, առանց սիրելու, առանց ունակության սիրելու քեզ, ուրիշներին, հայրենիքդ, քո արժեքները, առանց իսկապես ունենալու այդ սերը, դա նշանակում է, որ դու այդքան ես սիրում, որ պատրաստ ես ինչ դուրսի մեջ դրա զողը գնաց, որտեղ դու կարողություն ավելի ես դնում, քան թե քո կյանքը, եթե դուրսի մեջ ուրիշ մարդում կամ քո ընտանիքը համար այդքան կարևոր է։ Ինձ թվում է այդ ունակությունը սիրելու, որ մենք մեր մեջ պիտի ավելի ուժեղացնենք, զարգացնենք, որտեղ մենք իսկապես ունիկալ ազգ ենք մեր մեջ, մենք ասում ենք հայ ամենալավ, ամենալավն է աշխարհի, ամենավատն է, ամենավատն է, մենք կարող մի քիչ բան կա այդ կոմից, իսկապես մենք շատ երկար դարեր ենք ապրել, շատ բան ենք տեսել այդ կոմից, այդ մեր փորձը և այդ պատմությունը մեր վրա շատ ճնշում անում, բայց ես վստահ եմ, երբ որ ձեր պես մարդիկ և մարդիկ, որոնք իսկապես ես տեսնում եմ շատ հաճախ տարբեր ոլորտներում մեր մեջ այդ սերը կա և հասկացողությունը, որ պատասխանությունը ամեն ինչ կարելի անել։ Շատ շնորհակալություն եմ։ Հուսով եմ, որ ճիշտ ախորդակցությունը գնաց ավելի շատ ընդհանուր, բայց ինձ շատ կարևոր հարցերի շուրջ ենք մենք խոսում, որ դա օգնում է և մշակույթի զարգացման և մշակույթի ընդհանուր դերը մեր հասարակության մեջ, դա մեր խոսքերով չէ, դա ընդհանուր մեր հասկանալու մեջ է, որ մենք պետք է գաղափարը ազգի, պետության գալիս է և մշակույթից, ինչ մշակույթ է, ինչ ձևով այդ մշակույթը դա հասնում և հասարակ մարդուն, և կրթված մարդուն, և մարդում, որ չի ապրում հայրենիքում, և մարդում, որ ապրում ամենախուլ գյուղում։ Շնորհակալություն, Նարինե ջան։